այս շաբաթ շատ կմտածեի այս առաջին Կորինթացի 15-րդ գլխուն մասին եւ այս համարը իմ ուշադրությունս գրավեց մեկ համար։ Ամեն 15 առաջին Կորինթացի 15 միան 19-րդ համարն է որ պիտի գարտանք։ 15 19-րդ համարը։ Առաջին Կորինթացի 15 19 Հոյակապ խոսքս է Պողոս Առաքյալը։ Գսե Եդևյալը, եթե միայն այս գյանքին համար Քրիստոսին հուսացած ենք, մենք բոլոր մարդոց մե ավելի խղճալի ենք։ Ամեն։ Եթե միայն այս գյանքին համար Քրիստոսի հուսացած ենք, մենք բոլոր մարդոց մե ավելի խղճալի ենք։ Դասնինք դասնին։ Այս համարը գուզեմ որ նախ մի հատ անկիր ունենք։ Ինչ կսեք։ Ունենք անկիր։ Եթե հետս ես եսեմ դուք կրնեցեք։ Եթե միայն այս կյանքի համար հուսացած են Քրիստոսին, մենք այս աշխարհի ամենախղճալին ենք։ Այս 15-րդ գլուխին մեջ առաջին Կորինթացի 15-րդ գլուխին մեջ իրերին էր։ Պողոս Առաքյալը գխոսի հարության մասին։ Քրիստոսի հարության մասին։ Իր խոսքը ամբողջ Քրիստոսի հարությունն է։ Եվ գսե, եթե Քրիստոս հարություն չարած է, քանի որ շատեր գսեին, թե Հիսուս հարություն չարավ։ Բողոսին գսեին, որ Հիսուս հարություն չարավ։ Բողոս գսե, օքեյ, եթե Քրիստոս հարություն չարավ, ուրեմն գսե, մենք էլ հարություն պիտի չարենք։ Եթե հարություն չի գա, Հիսուս հարություն չարավ, մենք էլ հարություն պիտի չարենք, մեր հավատքը բարապ է, մենք բոլորս խղճալի մարդիկ ենք։ Քրիստոնյական հավատքը հիմնված է հարության վրա։ Հիմնված է Քրիստոսի հարության վրա եւ անոնց, որոնք գպատկանին Քրիստոսին։ Լավ լսեցեք։ Քրիստոնյա հավատքը հիմնված է Հիսուսի հարության վրա։ Եվ անոնց, որոնք գբատկանին, լավ լսեցիք այս բառը, գբատկանին Քրիստոսի։ Ասե քրիստոնական կյանքը։ Ասե Քրիստոսի մեր հավատքը։ Այսօր վրա հիմնված է։ Եվ այսօր վրա հիմնված առաջին քրիստոնյաները իրենց հավատքը հիմնեցին Հիսուսի հարության վրա եւ իրենց հարության վրա։ Երբ որ մենք գսենք աբաշխարություն, վերստին ծնունդ, երբ որ գսենք բատկանիլ Քրիստոսի, քանի որ աբաշխարությունը ասել է ես հիմա ասկեվեջ որոշեցի բատկանիլ, բատկանիլը հասկացաք հբադակվիլ, ուրիշ ինչ կնանք ասել բատկանիլ, հնազանդվել, նվիրվել, ընձայվել, առաջնորդվել։ Այս բոլորը աբաշխարության մեջն է։ Քրիստոսի բատկանելությունը մենք կդառնանք բատկանելությունը Քրիստոսի։ Եթե որ մեկը գսե Հիսուս, իմ ջանքս քեզի եմ դալի, ուրեմն գսե որ այն ես քեզի եմ բատկանում ախպեր։ Ամեն։ Հալելույա։ Սեպագանությունը։ Եթե որ ես նվիրում եմ իմ ջանքս Քրիստոսի, իմ ջանքս սեպագան է Քրիստոսի։ Երբ որ մեկը իր տելեֆոնը ունի, հալելույա, կովս տելեֆոնը սկրբանս մնացել է, հա, երրորդն է։ Երբ որ մեկը իր տելեֆոնը, իր հեռախոսը ցերկն է, այս հեռախոսին վրա ես մի հատ կոդ եմ դրել։ Մեկը չի կարողանալ այս հեռախոսը։ Մեկը չի կարողանալ, քանի որ իմ պատկանելությունս է, իմ կոդը սկա վրա։ Հալելույա։ Մատտիս հետ կգա, այս հեռախոսը քեզի ալդամ դու պատ չես կարողանալ, քո չես կարող փանաս։ Իմ սեփականությունս է, իմ մատքի հետքերս կա վրա, այս ինձի կպատկանի։ Երբ որ մեկը իր ջանքը Հիսուսի գուտա սիրելի աղբայրներ քույրեր, այդ անձը բոլորովին Քրիստոսի պատկանելությունն է։ Իր գնիկը գա մեր վրա, եւ Սուրբքին կգսե, այդ գնիկը Սուրբ Հոգին է։ Իր գնիկը գա մեր վրա, եւ գսե, դու ինձ է պատկանիս։ Հալելույա։ Աբաշխարել, վերստին ծնիլ, դրվիլ դիրոճը այս ասել է սիրելիներ, եւ թե շատեր գգասկածին գսեն, հիմա աբաշխարենք կամ կալդարի աբաշխարենք։ Չէ՞։ Հանձնվին կյանք, ախպերս հանձնվի։ Քանի որ եթե քու ջանքը Հիսուսի գուտաս, եթե քու ջանքը դասնես Հիսուսի, իր գնիկը քո վրա դե։ Ամեն։ Մեկը չի գրնար թփնալ քեզի, գրնան թփնալ, բայց չեն գրնար մտնել քո մեջ։ Ամեն։ Հալելույա։ Գրնան քողնալ քեզ, Դանիել ուրիշտեղ, բայց չեն գրնար կորձածել քեզ։
Եվ որ մենք Քրիստոսի պատկանելությունն ենք, Քրիստոսին ենք։ Մինչև այն ամեն որ դու քո պատկանելության կոդը գտած ուրիշին։ Եվ որ կոդը, կոդը ասկացակ, չէ՞։ Այդ եւ որ կոդը գտած ուրիշին, այլ այդ կանը ինչ որ կանը։ Եվ որ քո գյանքը դու սա Հիսուսին գտնած եւ տանած դեպի սատանային, գտած քո գյանքի ամենն կարևոր դեղերը, ժամերը, օրերը սատանային, սատանան կառնե քո գյանքը եւ իր ուզածին պես կկործածի։ Ամեն։ Աբաշխարությունը սելե դնվիրվիլ Հիսուսի, հանցնվիլ Հիսուսի, իր սեպականությունը ըլլալ, մերնիլ իրեն պես, եւ հարություն առնել իրեն պես։ Մերնիլ իրեն պես, հարություն առնել իրեն պես։ Ուրեմն, գպատկանիմ Քրիստոսի, իրեն պես կմերնիմ եւ իրեն հետ հարություն կառնեմ։ Ասիկա քրիստոնեական հավատքն է, մագա հավատարս ես հավատար, քո պրոբլեմը դե, բայց ասպես է։ Գնտունիս, չես ընդունիր, քո պրոբլեմը դե, բայց ասպես է։ Մենք որչապ մոռացել ենք ես կետը։ Երբ որ այնա դեն, Պողոս Արաքյալի այս քրած ադեն, երբ որ մեկը իր ջանքը Հիսուսի գուդար, լավ լսեցեք։ Երբ որ իր ջանքը Հիսուսի գանցներ, երբ որ գսեր այլևս ես Հիսուսի հետ պիտի քալեմ, այդ մարդկանց մարդիկ ստիպված կլային անարգվելու։ Այդ մարդին, այն մարդոց գնեդեին, մեկ կոմ գնեդեին, գհալածեին, գանարգեին, գմեգուսացնեին։ Այն ադեն ան որ Քրիստոսի գպատկաներ, չեր գրնար կորձ ընել աշխարի մեջ։ Այն ադենվա, գայստրության մեջ, հրոմայական գայստրության մեջ։ Կորձը չի գար, մինակ, հալածված, երևակայեցեք, ոչ ֆինանս, ոչ սեկյուրիտե սոցիալ։ Ամեն։ Հարաբերություններ, ընկերներ, բարեկամներ, իրեն ընկերություն, բարեկամություն չէին ներ։ Մեկ անգամ այն այդ մարդը Հիսուսը առնելով, այն ադեն այդպես էր, Հիսուսը առնելով իր բոլոր ունեցած աշխարը, իր բոլոր հարաբերությունները, իր բոլոր կյանքը գնել էր։ Զարմանալի բան, մեկը պետք է խենթը լավ որ այդ բան անի։ Բայց այս մարդիկը Հիսուսի հարության մեջ բամը հասկացրեին, որ գսեին նույնիսկ եթե ես մինակ մնամ, Հիսուսը չեմ գծի։ Նույնիսկ եթե ինձ հայոյեն, ես Հիսուսը չեմ ներ։ Նույնիսկ եթե ինձ անարգեն, ես Հիսուսին հերու, Հիսուսին հերու չեմ երթար։ Այս մարդիկ բամը հասկացրեին, քանի որ հիմա այդպես չէ, հա։ Հիմա ինչա որ Հիսուսը գալիս է, ընդունում ենք ամեն ինչ, հալելույա, ամեն, մեկը չի գալի կուդուն քեզ մեջ, չի արդում ցերքեդ։ Մեկը չի կար կուդունը քու փողոտ առնելուսելով, դամ Հիսուսը, դամ դունդ։ Այդպես բան չի գա հոս։ Մյուս երկիրները կան, նոր մասին միտ խոսիմ քիչ հետո։ Այս մարդիկը գիտեն, որ եթե Հիսուսի հետ են, հավիտենական կյանք ունին։ Այս մարդիկը գիտեն, որ եթե Հիսուսի հետ են, Հիսուսի պես հարություն միդարն։ Իրենց միտքը այս աշխարի մեջ չեր, քանի որ այս աշխարի մեջ փամը չունեին։ Փամը չեր մնացած իրենց այս աշխարի մեջ։ Գրնակ հավաստալ, Պողոս գսե, եթե գսե մեր հավատքը, մեր հույսը այս աշխարի բաներուն մեջն է, մենք ամենը խղճալի ենք, այն ոչ դուն ունենք, ոչ փող ունենք, որ հալածում են մեզ, զառնում են մեզ, կծում են մեզ, մերցնում են մեզ, ամեն ինչ անում են, այս աշխարի մեջ փամը չի գա Քրիստոսով, մեր հույսը։ Հիմա մի քիչ փոխվել է, հա։ Մի դիքամ քիչ է դա։ Շատ զարմացա, երբ որ դերը ինձ այսպես հասկացուց։ Եթե այսօր մեր եկեղեցիներու մեջ մեր հանենք ինքնագետրոն կարոզները, ինքնագետրոն շահերը, մեր անձնական շահերը, մեր շուտ օրտնությունները, եթե մեր քարոզներեն այդ նյութերը, թեմաները հանեինք, եկեղեցիի մեջ հատ մարդ պիտի չմնար։ Ո՞վ գսի ամենը, եթե հասկացաք ինչ գսեմ։ Եթե այսօր մեր քարոզներուն մեջ եկեղեցին համե անցնագետրոն քարոզներ, իմ շահս, իմ լավս, իմ օրտուճուս, իմ բժշկությունս, հիմա, այո, այսօր, այո, հիմա, այս, այս բոլոր քարոզները դուրս անենք, շատ մարդ պիտի չմնա։ Բայց այն ավեն, այնտեղի քարոզները գիտեիք ինչ էին։ Առաջին քրիստոնեներուն քարոզները Հիսուսը ընդունելով ամեն ինչ պիտի գործընծնես, գուզես։ Ասեր քարոզը առաքյալներուն. Հիսուսը քեզ հավիտենական կյանք պիտի տա։ Ինք հարություն առավ, ինք մերավ,
եւ հարություն առավ։ Դու հիմա գուզես մեռնել, որ հարություն առնես։ Մեռնելը միան հոգեվորաբես չէ, սրտից մեջ ես մեռած եմ ես ինձ, այդպես սողներուն չեմ ավադում։ Միան խոսք են երբեմն։ Մեռնելը ասելե որ ես կմեռնիմ ինչպես Քրիստոս, եւ այն ադեն այդ մարդիկը շատ լավ գիտեն ինչ ասել է մեռնել։ Իրական մեռնել էր։ Դուք այն ինչ որ ունեն գառնեին։ Այս մարդիկը ուրեմն պետք է լավ մտածեին։ Եթե ես Հիսուսի երթամ, ինչ որ եմ, ինչ որ ունեմ, պիտի գործունեմ։ Այն ադին ադի գայր։ Փողոս Արաքյալը ասավ, նայեցեք ասավ, եթե մեր հույսը, եթե ձեր հույսը միայն աս աշխարհի բաներով վրա դրածեք Հիսուսով, դուք խղճալ եք, քանի որ փամը չի գաս աշխարհի մեջ։ Բոլորովին բատկամը փոխվեցավ, մեր եկեղեցիներում մեջ բատկամը ինչ է, Հիսուսի եգուր, գործնեք էսի, թուղթերդ կնեն, ամեն ինչ լավ գլա, թորձակը կգտնես, ամեն ինչ լավ գնես, եգուր Հիսուսի, է ամեն մարդ դուք Հիսուսի։ Բայց բատկամը անի գա, չէ՞։ Բատկամը Հիսուսի եգուր, դու մերիր, որ հարություն առնես ինչպես ինք հարություն առավ։ Ամեն։ Փոխվեցավ եղբայրներ քույրեր բատկամը, հալելույա։ Այսօր գսեն սրբատ կորձության բատկամ։ Սրբա կորձությունը ասել է որ դու այսների աշխարհային բոլոր դաբանքներ այդ մի մհերու է, լես ասես մի ռոբե, մի ռոբե, ես արդեն գերտամ։ Ամեն։ Հինգ դակարանի մեջ։ Հիմա ցեզի պիտի փաստեմ։ Քանի որ այս խոսքերը որ գսեմ շատերից են, այո, բայց բադվելի ջան, Աստված ուզում է օրտնել մեր ցանկը։ Աստված ուզում է հրաշտերը ներ մեր ցանկին մեջ։ Աստված ուզում է մեզ այսնել, այնունել մեզ դունդալ մեզ, տրամդալ մեզ, փողդալ։ Մի ռոբե։ Մի քիչ խոսամ, հետո ասում պատասխանը գառնես։ Հինգ դակարանի մեջ։ Եվ որ Իսրայելի ժողովուրդը Աստված ուրդեղեն ազատեց Եգիպտոսը ինչ էր։ Զարայություն։ Մեղքի զարայություն, քերությունից, ստրուգությունից, էսկլավաժից դուրս հանեց։ Ինչ արեց, երբ որ այդտեղից դուրս հանեց, գտեցեք սիրելին է, որ հրաշալի կորձեր առավ Աստված։ Հրաշքներ առավ։ Եվ գսեն նույնիսկ այնպես ոտքին դակը գսեն չչորցավ։ Անչափ որ Աստված մեծ հրաշքներ առավ, բայց նպատակը ինչ էր։ Քանանու երկիրը երթալն էր։ Իրենց հանեց հրաշքներ առավ, օրտություններ առավ, բայց դանելու համար, դանելու համար, ոչ թե հոն մնալու համար։ Հրաշքները մեզի են, օրտությունները մեզի համար են, խոստումները Քրիստոսով մեզի համար են, բայց նպատակը երթալու համար է։ Ոչ թե հոսք ստելու համար։ Երևակայեցեք, երևակայենք։ Հիսուս, հինգ դակարանի մեջ, Աստված Իսրայելի ժողովուրդը հանեց Եգիպտոսից։ Պատմությունը գիտեք ինչմը։ Կինոներ եղած են, լավ կինոներ եղած են, որ եկավ ժողովուրդը Կարմիր ձողուն մեջտեղ։ Եվ սկսան վախնալ, հիմա ինչ քարոզներ ունին գսելով, որ մի վախնակ Աստված Կարմիր ձողերը կփանա։ Ամեն։ Անգարելին գարելի գնի, չէ՞։ Եվ եկան Կարմիր ձողուն մեջ, Կարմիր ձողը փածվեցավ։ Վայ Աստված իմ, ինչ մեծ ես դու, ինչ հրաշալի ես դու, փառքը լակեզի, հալելույա, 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 եւ ժողովուրդը սկսավ քալելու։ Հիմա երևակայեցեք, որ ժողովուրդը ցամաքով անցած Ադենին, ասին, «Վայ, էստեղ ինչ լավ դեր է»։ Զով է։ Չորս կողմեն ջուրեր կան։ Ցուկեր կան գրդանգարնելու դել։ Ջուրերը բացված է։ Շատ լավ դեր է այստեղ, բատվերի ջան։ Ինչ լավ ենք մենք այստեղ, փորք դիրոջ հրաշքին համար։ Եկեք երկենք բոլորս, եկեք բաշտենք բոլորս, եկեք փարկնանք դիրոջը, որ դերը մեզի եգիպտացիներեն ազատեց եւ զով դեղ բերավ։ Եվ երևակայեցեք հոն մնային։ Հոն է խնդրը։ Եթե հոն մնային, լավ դեղ է։ Հոյակապ դեղ է։ Ինչ փտլար։ Դիդի գործանվեին։ Նպատակը ինչ էր։ Հոն Դանիելն է, նոր Կանանու երկիրը, իրենց դեստինացիոնը, իրենց վերջագետը։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ նոր գտագարանի մեջ մեզի գսվի, որ մենք Աստված այս օրինակով ցույց կտա, որ իր ժողովրդին գուզե հասցնել Կանանու երկիրը, ուր գսե մեղր եւ գապ մի փխի։ Մեր վերջագետը հոն է, մինչ այդ Աստված օրդություններ բիդն է, նորմալ է։ Զովերն ալ բիդի փանա, լերներն ալ բիդի դեղափոխե, գրակ ալ բիդի չեսնե, անցրև ալ բիդի դա, ամեն ինչ ալ բիդնե, բայց նպատակ հասցնելու մեզի հարության միտքին։ Քրիստոնյական կյանքը
traversée que c'est une traversée. C'est une traversée. Traversée, c'est les... Tché. Antsnoragan. Antsum, Antsum. Voilà, Antsum. Gamurch. Christone gangang que gamurch. Meradzeing, hima gabrink. Աշխարհին գծարայինք, հիմա Քրիստոսին գծարայինք։ Մենք հավիտական գորուստ ունենք, հիմա հավիտական բժշկություն ունենք, հավիտական կյանք ունենք։ Եվ քրիստոնեական կյանքը այս աշխարհին մեջ կնմանի այդ անաբադին, որուն մեջ կգալենք հասնելու համար մեր երկնավոր դունը, հարությունը, մեր անձնական հարությունը։ Քրիստոնեական կյանքը այս քայլն է, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Եվ եթե թունք ու հույսդ գտնես այս անաբադին մեջ, որ լավ դուն ունենամ, լավ կյանք ունենամ, լավ հաճող ըլլամ, անաբադն է չմորանաս անցողական վիճակի մեջ ես, քու վերջագետը անաբադի մեջ չէ, Աստված նպատակ մտված է քեզի, Հիսուս իր կյանքը մերաբզողեց, որ դու հասնես հարությանը, այն հարությանը։ Ես հարություն դառնեմ։ Ուրեմն ամեն ժողովները։ Երբ որ ես իմ ցանկս բատկաներության մեջն է Քրիստոսի հառություն մի դան իմ ցանկիս նպատակը այն օր ապրիլն է ոչ թե այս անաբադին մեջ փորձել հանգստանալն է հո շատ հանգիստ ենք պատվերի ջան ա շատ լավ է բարոկ դիրոջ Եգերեցին հենց ազդո ժողովուրդն է որ գանցնի անաբադին Աստված անաբադին մեջ իր զավակներուն հոգ տարավ, չէ՞։ Հաց տվավ, բահեց, պաշտպանեց, կերագրեց։ Քանի անգամ ջուր տվավ անգարելին, մի սխրգեց, հաց կգրգեր ամեն օր։ Մանանան եւ այլն, Աստված անաբադին մեջ հոգ տարավ իր զավակներուն, բայց իր զավակները հոն բիդի չմնային։ Երևակայեցեք անաբադին մեջ քեզի տանիմ, եւ որ չափ քեզի հոգ տանիմ, մեկ օր պիտի ասես, որ բադվերի ջան, խնդրեմ, հասցուր իմ դունս։ Դալիս ես ինձ ջաշ, հալելույա։ Օգնում ես ինձ, հալելույա։ Բայց իմ դունս ոչ չէ։ Իմ դունս հոն է։ Մեր նպատակը ունենք մենք։ Քրիստոնյական հավատքը այն է, որ ես հառություն դառնեմ եւ պիտի հասնեմ իմ վերջագետիս։ Հոս ինչ որ գնես անցողական անաբադի։ Եվ այդպես ապրիր, ինչպես որ հոս անաբադի անցողական ես մնալու միշներ, մի փորձեր։ Ամեն։ Տուրիստ, ո՞վ ես տուրիստ։ Հալելույա։ Տուրիստ։ Ամեն մարդ անհամբեր գսպասեր անաբադին մեջ որքան անու երկիրը հասնին։ Եվ հիմա եկեղեցի ժողովուրդը անհամբեր մենք պետք է սպասենք, որ մեր վերջին դեղը հասնենք։ Մեր պետք է մտածելա գերբը, մեր պետք է աշխատավայրը, աշխատածևը, աղոտքի նյութերը, մեր ծառայությունները այնպես պետք է լան, որ մենք հասնենք այդ վերջին օրը, որ դուն եւ որ աչքդ փակես, Հիսուս կայվեսե ոտքել։ Ժամը դեգա, հալելույա։ Անոր մասին քանի հոգի կմտածի։ Անչափ սպաղված ենք մեր ամեն օրվա խնդիրներով։ Օ սիրելի եղբայրս, քույրս, բոսարակյալ գսե, եթե գսե մեր ցանկը այստեղ այս աշխարհի բաներուն համար ցուցած են Քրիստոսի, մենք խղճալին ենք։ Ավելի հավատացյալ չլայր։ Քան թե հավատացյալը լայր եւ միան այս բաներով սպաղվեր Աստծո հետ, քանի եւ միան Աստծո աղոթեր, միան քո ամեն օրվա խնդիրներդ բերեիր Տիրոջը։ Ինչ կսեք սիրելի եղբայրներ քույրեր, լավ պատկամ չասիկա։ Ինչ գիտնամ այսանք պատկանները չի սիրվիր այլևս։ Քանի որ այսանք պատկանները քիչ խոսի քու տրամիտ մասին, քու առողջության մասին, քու ասպանիտ քու լավության մասին, քու ասոր գումանոր մասին, չի խոսի։ Քեզի խոսի հավիտական ցանկի մասին։ Թողնալ գսես, է բադվերի, միչև հավիտական ցանկ բիդի ապրինք չէ։ Է լավ ապրինք։ Ապրիր լավ, ամենը լավ ապրիր, բայց անդամադի մեջ ես։ Չի մոռնաս այդ բանը։ Դեր մի օրտն եկես, բայց նպատակը օրտությունը չէ։ Նպատակը հոն հասցնելն է։ Անոր համար որչապ կարելի է մեկ իր ցանկը հանցնել Հիսուսի, որչապ կարևոր է որ մեկը ասե որ ես կուզեմ հասնել այն նպատակին, որ դերը տված է ինձի, հառություն առնեմ Քրիստոսի մեջ, անոր պետք է մեռնեմ Քրիստոսի մեջ եւ հառություն առնեմ Քրիստոսի մեջ։ Ես ասոր գսեմ մեծ հալելույա։ Ամեն։ Օյա։ Ամեն։ Ամեն օրդնությունները, որ դերը պատրաստած է մեզի համար այս աշխարհին մեջ, նպատակը անցնելն է։ Այս կուզեմ հասցնել ցեզ այսօր նպատակը անցնելն է։ Հոս մնալը չէ։ Ուրեմն, երկանի որ իմ նպատակս հոն երթալն է, շատ մփաներ գա որ հոս գսեմ վնաս չունի։ Այս փանտալ չլա ցանկիս մեջ։ Ինչ կլա։
անապատի մեջ ենք, չէ՞։ Ամեն։ Ով գա որ այսօր անապատ կերտա եւ գսե որ ես ուզեմ դուշ ունենամ, ամեն օր շաուր առնեմ, փանլամ, լոհանամ, պետք է լավ սաբոնով լոհանամ, պետք է մարկ հագուստ հագնեմ, անապատի մեջ ինչ ես ասում ախպերս։ Մի բաժակ ջուր։ Մի բաժակ ջուր ալ դասը գիճմնալ հաց մտած դե գպավե պարտիրո աստված մեզի մանանալ գուդա հացնալ գուդա։ Բայց այսօր շատ հավատացյալներ կան որ իրենք իրենց հավատացյալ գսեն։ Որ իրենց նպատակը անապատին մեջ դուն շնելն է։ Ասել է որ անապատին մեջ հանց հաստատվելն է։ Մենք հաստատվող չենք, մենք Հալելույա։ Ուրեմն հոս զարմանալի անչափ քիրքեր, քարոշչություններ գլսեմ երբեմն քարոշչություններ եկեղեցին մեջ, որ ինչ գսվի, որ գսվի որ ինչպես լավ ունենք, որ լավ փոխշահինք։ Արադություն ունենանք, աս ունենանք, ան ունենանք, ասենք, մի ռոբե ախպերս մենք անաբադի մեջ ենք։ Մեր նպատակը հասնել այն կողմն է։ Եթե իմ հավատքս միայն Քրիստոսի վրա այս աշխարհային բաներուն վրան եմ, ես ամենը խղճալինն եմ այդտեղ։ Չսեր որ աշխարհի մեջ մի ունենակ հույսեր, աղոթներ, մի ունենակ անաբադի մեջ պետք ունենք կոշիկի, պետք ունենք ուդելու, պետք ունենք որ Աստված մեզի շատ արևոր չի զառնե, անոր համար ամ կթներ, գիտեք, քիշերը շատ բաղ գներ, գրակ գվարեր, որ դա կլար ժողովուրդը, Աստված հոգ կդանի ժողովուրդին, դու մի մտա հոգվիր, Աստված հոգ կդանի, որ դու քայլես եւ հասնես միջև հոն։ Բայց խնդիրը ադ է որ Աստված հոգ չի դաներ այդ մարդուն, որ գուզե ինքը մնալ այստեղ։ Երևակայեցեք, որ Աստված երբ որ գրակը գել էր անապատին մեջ, որ քալեն ժողովուրդը, գիտեք, 5 դա, գուրեմ գրակ կուկար, մուխ կուկար եւ քալելու գսկսեր մուխը գրակը, ազդո ներգայություններ, ժողովուրդը պետք է այն ռոբեին, ինչ որ ունին, հավաքեին եւ քալեին։ Ուրեմն ասել է որ դերը գսե, երբ որ ես գայնեցա դեամը, հանդարտեցա, շատ մի դեղավորվիկ։ Գրնալալ 5 ռոբեից մի հատար գելեմ ոդկի։ Աստված այդ գսորվեցներ անաբադին մեջ։ Եվ գսեր գարքիլեմ ցեզի որ գսե որտադում դնգեք, որտադում գիտեք խաղողի գարքիլեմ, ինչու որտադում գդարիներ գառնեմ, իջե որ մեջտեղ կա։ Գարքիլեմ, քանի որ մենք շարժողական ենք սիրելիներ։ 5 դագարմի շարժող ենք մենք։ Դեր այս գսորվեցներ մեզի որ այս աշխարը անցողական է։ Մենք միշտ պատրաստ պետք է ելանք, մեր նպատակը հոս հաստատվիրը չէ, ուրեմն մեր աղոթները, մեր հավատքը պետք չէ հիմնվի, ով դեր Աստված խնդրեմ ինձ մի հատ ասպանը դուր։ Այնադեն անոնք որ Հիսուսը կհանդիպեին, իրենց ամեն ինչը կուրանային։ Եվ նորեն կընդունեին Հիսուսը, հիմա արդյոք քանիներ կընդունեին Հիսուսը, եթե ասեմ ձեզ հիմա առաջ եկեք, այգեք ստեղ ստորագրեցեք, ինչ որ ունիք առնում եմ, ոչ ես չէ դեր որդն է, մեկը։ Արդում է ամենը միան Հիսուսի դու ունես։ Ինչ կսես։ Գամած գամած յեդեվի թուրերը 1-1 վստ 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 փախելու կսկսի ամենից։ Քանի որ շատ պամուչունիս։ Որչա պամուչունը նա սկսես պամուչը գուն ամեն ինչ։ Է ինչ ունես որ մի հատ չաբի գունիս։ Բայց դու մի հատ այս ունենաս ինես ինես ասված օրտները քեզ օրտները որ դու օգնես որ շուտ առաջ երթակ։ Ոչ թե օրտները որ դու մնաս։ Ամեն, ալելույա։ Ամեն։ Մենք այդպես դարտացեք սուբկիրքը, պիտի տեսնեք, որ մենք նպատակ ունենք։ Առաջին Պետրոսը գսե սիրելի ներգսե։ Առաջին Պետրոս 2:11։ Գկաչարերեմ ցես գսե, որ մենք իբր բանդուղթ եւ ջամփորդներ ենք այս աշխարի մեջ։ Առաջին Պետրոս 2:11, Եբրայեցի 11:13 կարտացեք։ Առաջին Պետրոս 2:11, Եբրայեցի 11:13։ Մեկ եթե գարտած թող գարտա, շատ շուտ փարսացան այսպես։ Նայեցեք ինչ քեղեցիկ խոսքս այստեղ, մեր սիրելի Պետրոսը եւ Եբրայեցի գրողը։ Ով կդավ մեկ հատ գարտա։ Եբրայեցի 11:13, հա։ Սիրելիներ, աղաչում եմ ձեզ, ինչպես պանդուխներ եւ օտարականներ, հեռու կացեք մարմնավոր ցանկություններից, որ կրվում են հոգու դեմ։ Ինչպես մարմնավոր եւ օդարականներ։ Բանդուխներ եւ օդարականներ։ Բանդուխը կարող է օդարական ենք մենք աշխարհի մեջ։ Անոմ Հիսուսը ինձ չընդունեցին, ես ալ չեն ընդունել։ Անցողական ենք մենք։ Հալելույա։ Մեկը թող գարտա Եբրայեցին։ Ամենը մեռան հավատքի մեջ առած խոսքերն են ստանալու, այլ հերվանց տեսնում են նրանց եւ ուրախանում։
եւ բարևում էին եւ դավանում թե օտարներ եւ պանդուխներ են երբումը։ Ամեն։ Ասոնք խոսինք հավատացյալ մերնողներուն համար եւ գսե մերնողները գսե որ այս բոլոր օրդնությունները չտեսան հավատացյալներուն 5 դագարանի մերնողները որ չտեսան գսե հերվից տեսան գսե եւ ուրախացան գսե այդ հավատացյալներուն համար որ պանդուխտ եւ օտարական են աս աշխարհին մեջ անոնց համար ուրախացան հաստատվողներուն համար ուրախացան Պանդուխտ կացող հավատացյալներուն համար եղբայրները քույրերը ասին վայ էս ինչ մարդիկ են հասկացել են որ իրենց հավատքը այս աշխարհի մեջ մնալու համար չէ Չեմ գիտե թե դուք սկի կացեր եք սկին քիցակ ինչ է ինչ կսեմ Լիժա լիժա ռուսարենա սովորենք Դահուգներ լիժա սկի ինչ որ գուզես Չեմ գիտե թե կացեր եք այդտեղ այդ մարզանքի վայրը ես չեմ գծա դեսած եմ չեմ սիրել այդպես տեղը Երբ որ կացեր ես ուրեմն մի հատ կորձիկ մը գա լավ նայեցեք կորձիկ մը գա որ այսպես երկաթ ունի Վերենգիշնա ֆրտ կտարնա վերգելնե։ Վերենգիշտա ֆրտ կտարնա վերգելնե։ Ուրեմն անոր գուզե վերելնե։ Հոնգեցերը։ Հազիվ կորձի ու կա ֆրտ կարնա երեն վերգանե։ Այդ կորձի կանե, քեզի արներ վերանելնա։ Երևեն գուկ ասա չփ վերգելես։ Հա, մտածել չէ, մզիկ երկաթ մնի, հազիվ երկու ոտկեր ու տակը գացնի, վրան գնացի շտ քեզի վերգանե։ Հալելույա։ Չաս օրինակը ես վորադակ բաներ չեմ, բան Աղոտքի ընտածքին դեր ադիկա դվեց։ Ասեց լավ նայեցեք։ Քրիստոնյա հավատքը այդ կորձիկն է։ Գալիս է։ Եթե մեջ մտար, միտելես գենալ չի գա։ Եվ եթե դու լավ չի նստար վրան, մեկ ոտքը դառաջ կերտա, միս ոտքը։ Քերե, ամենը քերինը կգցես, եւ քերինը գնաս։ Քրիստոնյա հավատքը այն է, որ դու կամեզի դանելու։ Գու կամեզի դանելու սիրելիներ։ Եվ ես կդանեմ թե մի հարության գերտամ։ Իմ այսօրս հարությանս օրվան ավելի մոտեցավ, քան թե 3։ Մտածել եք աթոր։ Այո։ Մեկ օր ավելի քիչ։ Անոնք որ փանդարգյալ փանդ կացեր են, բադին վրա այսպես քիզեր գնան։ Չէ՞։ Մեկ տարին անցավ, մեկ ամիս անցավ, այստեղ գարձես փանդարգյալ մեկը չի եղած։ Ինչ ունի։ Մեկ տարին անցավ, մեկ այսպես։ Ուրեմն հազիվ օրերը գվերցանա վրա այն մենես։ Գամանոնք որ դուն արերեն եւ կրեդիտ կվճարեն։ Նույնն է։ Եթե որ կրեդիտ կվճարես դունը, գսես, ըհը, այս ամիսալ անցավ, ժանասը մեմը։ Որ անցավ այդ կրեդիտ ախբերս այդ օրը մի հատ արբի չկա։ Նույն բանն է հավատքը այսօր անցավ դիրոջը մոդենալով։ Ամեն։ Քանի որ եթե իմ հույսս միան հոս մնալու համար է, պիտի ցավիմ այդ լիժայի բացությունը։ Ոտկը բիդերտա, բանը բիդերտա, ոտկը բանը սպիտա, ակնոցս պիտինա, քուլոխս պիտինա, մեգոհոն, միսոհոն, միսոհոն։ Է ինչ համատացյալներ կան այսօր ծրված ցանկ ունին։ Եվ որ կորց արակելոց երրորդ քուլխուն դարտամ, երկրորդ քուլխուն 39-րդ համարը, նայեցեք ինչ կպատահի։ Երկրորդ կորց արակելոց երկրորդ քուլխ 38-րդ համարը։ Նայեցեք ինչ կմատայ։ Զարմանալի բան, որ խոսած ենք այսօր մասին քանի անգամ, բայց լավ գլա որ դեսնենք։ Ուրեմն Պետրոս կքարոզ է։ Եվ այստեղ ժողովուրդը գուկա գսե մարդիկ, եղբայրներ, ինչ ունենք։ Հիմա քարոզեցի Հիսուսի մասին։ Գսե աբաշխարեցեք։ Արաչինը։ Ձեզ մի ամեն մեկը թող մգրդվի Հիսուս Քրիստոսի անունով, մեղքեր ու թողության համար, երկու։ Սուրբ Օքին բարգեւը պիտի ստանաք, պիտի ընդունիք 3։ Ամեն։ Ո՞նց է այս խոստումը։ Սուրբ Օքին ստանալու խոստումը։ Ձեզի համար եւ ծերուորդիներուն համար է։ Եվ անոնք որ հերու եղողներուն մեջն է։ 40-ը լայցեք ինչ գսե։ Ուրիշ շատ խոսքերով վգայություն գուդար ու գհորտորեր զանոնք եւ գսեր։ Այս խոդորած ասկեն ինգզինքնիտ ազատեցեք։ Աբաշխարե մկրտվիր սուրբ ոգին ստացիր հետո թուրսել հոն չէ հոն է ամեն եւ մենք պետք է գիտնանք որ մինչ բիդերտանք մեր հարության օրվան ես կգարձեմ որ անոր հավատացյալ է հիսուսով եւ որ գմերնի մենք պետք է ասենք մահացավ
մենք պետք է ասենք հարության օրվա մեջ մտավ։ Հարություն չարավ, կամ Հիսուս կա պիտի առնի, բայց մտավ հարության օրվա մեջ։ Հալելույա։ Ննչելա։ Այնտեղ հասավ հոնի։ Իր միտքին, իր վերջագետին հասնելու դեղ է։ Եվ ոստեղ Պետրոս կսե, դուք որ կսե, եկանք Հիսուսի, հանցնվեցանք Հիսուսի, քիչ առաջ այդ բառերը ասինք, նվիրվեցանք բատկանելության մեջ եք, սեպագանությունն եք Հիսուսի հիմա գսե, ուրեմն գսե, սկսեցեք այս աշխարհեն հերանալու։ Պատրաստվիր հարության։ Մինչ այդ մենք այս աշխարհի մեջ լույսն ենք գսես ու երկը, չէ՞։ Լույսն ենք այս աշխարհին, օրինակներ պետք է տանք այս աշխարհին, մենք պետք է այս աշխարհին հույս բերենք, լույս բերենք, բայց մեր պատկանը լավ լսեցեք։ Մեր պատկանը պետք է լա։ Սիրելի ժողովուրդ, Հիսուսը ընդունիր, որ հարություն առնես։ Ասե մեր պատկանը։ Ոչ թե Հիսուսը ընդունիր, որ լավ մարդ լաս։ Ոչ թե Հիսուսը ընդունիր, որ լավ։ Հիսուսը ընդունիր, որ հարություն առնես, երբ ինք վերադառնա, քանզի ինք հարություն առավ մեր գլուխը, հիմա որ ինքը կա, մենք էլ իրեն հետ հարություն մի դառնենք։ Գիտեք, քրիստոնեական բատկամը հավենական կյանքն է, հարության կյանքն է, եւ ասոր համար է, որ քրիստոնյան միշտ կհալածվի։ Ինչու կհալածվի, լավ լսենք։ Ինչու քրիստոնյան կհալածվի, քանի որ քրիստոնյան, ճշմարիտ քրիստոնյայի մասին գսեմ, քանի որ քրիստոնյան գսի, այս աշխարհի մեջ հույս չի գա քեզի համար աղբեր։ Այ աշխարհը գուզե քեզ այս աշխարհին գաբե։ Դու ունեգեր ես գսես, ես լավ չես աշխարհը։ Մի դահալածվիս։ Աշխարհի միտքը սատանան պիտի հալածի քեզ, քանի որ դու գսես, ես աշխարհը լավը չի։ Այստեղ մի մնակ, այստեղ մի քնեք, այստեղ մի մեր վերջավորությունը հոս չէ։ Մեր վերջավորությունը հոն է, ուրեմն աշխարհը գսի, ախբեր գեցիր, մենք ամեն ինչ անում ենք, որ մարդիկ ստեղ մնան։ Դու ի՞նչ ես ասում մարդիկ հոս չէ վերջավորությունը։ Գասկնակ, աշխարհը մեզի այնպես գմղե, որ մենք հոս մնալու մասին մտածենք, իսկ քրիստոնեական հավատքը գմղե մեզի, որ այստեղ թողնելու մասին մտածենք։ Գասկնակ տարբերությունը։ Ամեն։ Ամեն։ Ձեզ պարտապար շատ մի եկեղեցիներ այսօր գմտածեն եւ գսեն, ինչ ունենք, որ ժողովուրդին հաջույք պատճառենք։ Ինչ ունենք, որ ժողովուրդ քաշենք։ Ինչ ունենք մեր քարոզներուն մեջ, որ նվիրյալ կամ նվիրադու մարդկանց հետաքրքրենք։ Ինչ տեսակ ամբիանս տանք, ինչ տեսակ մտնոլորտը ստեղծենք եկեղեցին մեջ, որ մարդը իրեն լավը սկա եւ ասես ինչ լավ դեղ է եւ հովիվին տրամդա։ Եկեղեցին նույնիսկ այսօր կմտածի մարդկանց բերել այնտեղը, որ մարդուն հոն բահել իր լավության համար, գազմագերբիչներու լավության համար։ Դեղը հասած է սիրելի եղբայրներ եւ քույրեր, որ մենք պետք է գիտնանք, որ քրիստոնյա Ալլահ լսել է հարության կպատրաստվի։ Եթե հիմա մեռնիս, ուր գերտաս։ Այս հարցումին պատասխանը մենք կսենք, գխախոսինք, մարդիկ երբեմն անչափ որ ելևս ձիձաղալի է թվել, չեն գալ ասում այլ մարդկանց, բայց ճշմարտությունն է։ Դու հիմա մեռնիս, ուր գիտերտաս։ Ինչ հարությանը հարություն գա Հիսուս գսե, եւ որ գկարտա Հովան ու 6-րդ գլուխի մեջ երեք անգամ գխոսի, որ գսե, որբեսի գսե, ես իրենց վերջին օրը հարություն առնել դամ։ Հայրը ինձ խրգեց, որբեսի վերջին օրը հարություն առնել դամ։ Նպատակը վերջին օրը հարություն առնելն է։ Եվ այդ վերջին օրը հիմա կվնե կպատրաստվի քեզի, դու հարություն առնելու մարդ ես կամ չէ։ Պատրաստվում ես անոր։ Բիդի ձիձաղանքով վրատ։ Առաջին քրիստոնեներուն ինչպես հալածեցին քեզի, ապիտի հալածեն։ Բիդի չի սիրեն քեզի։ Քեզի քորձեց նույնիսկ բիդի հանեն, եթե գիտնան, որ դու Քրիստոսը բաշտող մարդ ես։ Եվ հիմա եթե լավ լսեք, Եվրոպայի մեջ սկսավ այս գործը լալու։ Անոնք որ բերանացի, բացահայտ, սկսան ասելու, որ մենք Քրիստոսը բաշտող, ոչ թե քրիստոնյա, Քրիստոսը բաշտող, ֆրանսերեն գսենք քոյան պատիկան, Քրիստոսը բաշտող եւ ծարայող մարդ են, որ գսես, քեզ այդ գործը չեն ընդուներ այլևս։ Եթե ասես նե որ ես լավ իսլամ եմ, քեզի պիտի ընդունեն, եւ երթալեն այդպես պիտի լա։ Եվրոպայի մեջ դու պատրաստ ես կորձ ունենալու համար
քու հավիտենականություն կորցնցնելը։ Մտածեցեք։ Դու պատրաստ ես մի քանի դարի լավ ապրելու համար քու հավիտենականություն կորցնցնել։ Քանի որ Պետրոս Բողոսը լսավ, Հովաննեսը լսավ, Պետրոսն ասավ, որ անոր գուզե այս աշխարի մեջ արդար ապրիլ, ասել է հարության պատրաստության ապրիլ, բիդի չարչարվի։ Առաջին քրիստոնյաները Հիսուսը ընդունեցին, չարչարվեցան, հալածվեցան։ Մինչև այսօր, գիտեք, իսլամական երկիրներում մեջ ինչ էր գլա, ամեն օր նորություններ գլսենք մենք այստեղը։ Չեմ գիտե դուք կհետևիք, բայց հետևեցեք, քիչ մը դեսեք, որ գյանքը միան օրվա հաց ուտելը չէ։ Այդտեղ մարդիկը բարձրապես Հիսուս Պարը բահելով, իրենց վիզին խաչ մը գախելու համար իրենց դուները գայրին, իրենց զավակները գսպաննվին, իրենց կորձերը դուրս կնետվի, մարդը փախստական մեկ վալիզով, մեկ չամատավով գփախի գցկե հերթա, իր 50 դարվա բաբայեն մնացած դունը բահելը ցկելով ներողություն։ Բարձրապես, քանի որ Հիսուս գսե։ Եվ այդ մարդը, ես այդ մարդկանց գերցեցես եմ սիրելներ, ճշմարիտ հավատացյալներ դերևս անոնք են։ Այդպես մարդը գրնա ասել իսլամական այդ նախատասությունը, որը մաչեմ ուզեր ասել։ Մեկ նախատասություն է, ասե, ողբերս ասե, ամեն ինչ քեզի է։ Չեմ ուրանար ես։ Չեմ ուրանար ես։ Եվ անցյալ անգամ գլսեի քահանայի մասին, որ այդ տեղերեն գաբրել իրացի քահանամը, գսե, մենք գսե, արաքյալներեն ավելի ես կսան գլալու։ Ո՞ սիրելի եղբայրներ, քո օրը եկավ, որ այլևս խաղճի գա։ Եթե իրական հարության կհավատաս, ուրեմն քո ամեն ինչդ այստեղ թողնելու պատրաստ պիտի լաս։ Քանի որ պիտի քան այդ օրերը։ Եվ քանի որ պիտի քան, հիմա կնե շատ վրան ժամանակ մի անցներ, աս բոլորը պիտի անցնեն։ Դերևս հերու դեսնեք ինչ որ գսեմ։ Դերևս կգարձենք, որ այդպես բան չլար, բադվերի ջան, Եվրոպայում չի հասնել այդ բան։ Անցալ կամ մեկը ասա, անանք բան չի գրնար լալ։ Ասի ախպերս, մի քանի տարի վեճ կտեսնվին իրար հետ։ Աս վերջին 3 տարին ինչեր բադահեցավ այս արումով։ Եվ դեր պիտի բադահի։ Քանի որ ազո խոսքն է, մարգարեությունն է, այդպես պիտի լա։ Անցալ օրը գխոսեի մի քանի երդասար, մի քանի հովիվներու բադասխանադուներու հետ, եւ գսե, պատվելի գսե, ամեն դեղեն աշխարհի մեջ են Աստված նույն ցեվով գխոսի ժողովրդին, նույն ցեվով։ Ինչ կսեսի, ժամանակը եկավ։ Եվ հայեգական մեր դնային խմպագին ասեցի, որ ոչ թե մի անժամանակ եկավ, այլ գսե թողեցեք ձեր եկեղեցիները դուներու մեջ պատրաստվեցեք ծառայելու, քանի որ ձեր վերջը հոն է։ Եթե փախստական վիճակի մեջ պիտանանք, դնային խմպակներու մեջ, դասնյա խմպակներու մեջ, ասանք նստիլ ուրախանալ չի գա այլևս։ Պիտի ըլլան այն օրերը, որ մենք պիտի ուրախանանք բարձապես, քանի որ Հիսուս իր խոստումը տվեց մեզ այդ ըլլալով, ան մեզ միամ պիտի ուրախացնի, ինչպես այսօր հալածված երկիրները, սիրելիներ։ Եթե մեր հավատքը միան տրածենք այս աշխարի մեջ հույսով կամ օրդնությունն ունենալու համար, մենք խղճալ ենք ամենը։ Մեր հավատքը պետք է թրվի հառոցյալ Քրիստոսի վրա, եւ այն հավատքին, որ ես ալ հառոցյուն պիտի արդեմ, ես ալ հառոցյուն պիտի արդեմ, մնացած երկրորդական է։ Չեմ գիտեր երբ, բայց պիտի արդեմ։ Ամեն։ Մի քանի համար դեր դամ պիտի չգարտամ, բայց գարտացեք դունը։ Առաջին Գորինթացից 6:4 Ձեզերուն մեջ կսե, փանդերուն մեջ, խրովություններուն մեջ, աշխատանքներուն մեջ, հսկումներուն մեջ, ձոմերուն մեջ կսե, մենք կհամբերենք, Պողոս Արաքյալը կսե։ Ինչու բարձապես հարությունը կկարոզե։ Եթե Պողոս Արաքյալ այսօր իր կարոզը փոխեր, ցավերուն մեջ պիտի չմտներ։ Եթե Պողոս Արաքյալ բարձապես սերն է, Հիսուսով ամեն ինչ լավ է, եկեք մեմ աղոթենք Սուրբ Օգին քաթեր, սրդերը մեմ, մեմ աստենք, մեմ դեսնենք, մեմ ըսկանք Տիրոջ ներկայությունը, ամեն մարդ իրեն պիտի ընդուներ։ Եթե ըսկացումներով կկալեինք, ոչ սիրելի եղբայրներ եւ քույրեր, ասեմ քեզի, Բողոսը քարոզեց հառոցյալ Քրիստոսը։ Ամեն։ Եվ ասավ, եթե թուն գհավատաս Քրիստոսի, քո անձը պիտի մերնի եւ հառոցյան կյանք պիտի ապրես։ Անոր համար շատեր չընդունեցին, անարգեցին, ներեցին, գծեցին գսե, նեղություններում է, չարչարանքներում է, ձեզերում է, փանդերում է, խրովություններում է, աշխատանքներում է, ծոմապահության մեջ գսե, մենք կհամբերենք դեր, քանի որ գիտենք, որ հառոցյունը պիտի կապեզի։ Հովանու 16:2 գսե, Հիսուսին կգսե, այս բոլոր խոսքերը ցեզի խոսեցա, որ չկայտաղգիք։ Ժողովարաններուն մեջ ցեզ գսե, պիտի դուրս հանեն։ Ժամանակ պիտի կա, որ ամեն ով որ ցեզը սպաննի, պիտի գարձի, թե Աստուծո բարի ճշտոնը կկատարի։ Որ հիմա գլա։ Հիմա գլա։ Քրիստոնաներուն գգախեն, խաչերին վրային գգախեն, գլուխնին վար գգախվի եւ մարդիկ կսեն, օ՜, մեր Աստվածը։
Ո սիրելի եղբայրներս եւ քույրերս, ես որչապ պատրաստ եմ իմ հառությունս ապրելու համար, քանի որ պիտի ապրեմ այսօրվա այս աշխարհին վրա իմ հույսս չթնել Տիրոջը։ Մի այն աս աշխարհի բաներուն վրա չթնել Տիրոջը։ Եղավ, եղավ, չեղավ, վնասչունի Տեր Հիսուս։ Հալելույա, ես հառություն պիտարնեմ։ Երկրորդ Դիմոթեոս 3:12։ Եվ ամենը որ գսե գուզեն աստվածաբաշտությամբ ապրիլ, դալա պիետե։ Արդարությամբ ապրիլ, Հիսուս Քրիստոսով հալածանք պիտի գրեն։ Ես ձեզ եսեմ, օրերը եկա, որ ասոք պիտի ապրենք։ Եվ թե շատերս գշպանանք, որոշումներ կառնենք, լավ է ասան գնենք, կամ անան գնենք, ժամանակ չունիս աղբերս, մակրվիր, սրբվիր, դրվիր, սեպականության մեջ մտիր եւ ապրիր քո օրվա կյանքդ, որ ասված դվեր է քեզի, օրդնությունով, քո հունագությունով, քանի որ քո կյանքիդ նպատակադիր չէ, անցողականես։ Ես հառություն պիտի առնեմ եւ ես պիտի չմնամ այստեղի անապատին մեջ։ Ամեն։ Հալելույա։ Քանի որ բարձրապես հառությունը քարոզեցին, հալածվեցան։ Հիմա ես քեզ ասեմ, դու պատրաստ ես։ Դու արդյոք պատրաստ ես սիրելիս, որ այս հալածանքը ապրիս։ Բարձրապես, քանի որ Հիսուսը չես թողնելու։ Դժվար հարցում է, ինչ որ գսեմ, շատ։ Բայց մտածենք։ Օրը պիտի կա մտածելու ժամանակ մի ունենանք։ Օրը պիտի կա մի մտածենք, այո կամ ոչ։ Ես կապրիմ հառություն առնելու համար։ Իմ դերս ապրեցավ հառություն, մերավ հառություն առավ, ես ալ մեռնեմ ես ինձի, որ հառություն առնեմ իր հետ։ Եվ իմ նպատակս այդ է։ Իմ հույսս այս աշխարհային բաներուն համար չէ։ Թող դերը հաճող ցնե կամ չհաճող ցնե, կարևոր չէ ինձի։ Գիտեմ, որ իմ հոգիս հաճողցուց հառություն բերնեմ իր հետ։ Գասկնակ, անչափ կխանգարվենք մեր այսօրվա, մեր մի քիչ անցողական անաբադյալ ուրախություն ապրելու համար, մենք կմոռնանք քանանու երկիրը։ Չուրը կպացվի, գուրախանանք, լավ սկացումներ կապրենք այդ չուրի մեջ, բայց կմոռնանք, որ պետք է թուրս ելնենք այդտեղին։ Այդ լիժին բանը գուկա, ոտքդ վրան գցնես, բայց կմոռնաս, որ նման մի նստիս վրան, որ թուրս ելես։ Շատեր այսօր գցել են, վայ, լավ է, հարցուն կյանքը դեր որտե՞ղ է, գալիս է գնում է դեր, բայց գալիս է գնում է, բայց իրենք չեն մտնում մեջը։ Օ սիրելի աղբայրներ եւ քույրեր, եթե մեր հավատքը միայն այս աշխարհի բաներուն վրա հուսացած ենք, մեր Տիրոջը, մենք ամենը խղճալինենք։ Մեջացնեմ այս համարով, նայեցեք ինչ կսեն նորեն, եթե վերադառնանք Կորինթացիսին, առաջին Կորինթացիս 15, հալելույա, նորեն կարդանք նույն համարը 19, եթե միայն այս կյանքին համար Քրիստոսին հուսացած ենք, մենք բոլոր մարդոց մի ավելի խղճալի ենք, բայց ճշմարիտ է, թե Քրիստոս մերելներեն հառություն առած է, նմչեցյալներուն առաջին բդուղը, ինքը առաջինն է, քանզի մարդով եղավ մահը, եւ մարդով առ մերելներուն հառությունը պիտի ըլլա, բասնզի ինչպես Ադամով ամենքը գմերնին, այնպես էլ Քրիստոսով ամենքը գենթանի պիտի ըլլան, բայց ամեն մեկը իր գարքովը, առաջինը, առաջին բդուղը Քրիստոս, իսկ յետքը Քրիստոսինները իր քալու ադենը։ Քրիստոսինները հունարեն գսե Քրիստոսին պատկանողները։ Առաջին Քրիստոս հառություն առավ, եւ երբ որ Հիսուս կա, Հիսուսի Քրիստոսի պատկանողները սեպագանությունը, չմոռնակ պորտաբլի պատկանությունը, սեպագանությունը իր հետ հառություն բերան։ Ես կուզեմ Քրիստոսի սեպականությունը լալա։ Ամեն։ Ես կուզեմ ավելի հաստվել իմ կյանքս Տիրոջը։ Ամեն։ Ես կուզեմ հաստվել Հիսուսի, ոչ եկեղեցի, ոչ վարդապետություն, ոչ քահանայություն, ոչ ոչ աս, ոչ ան, Քրիստոսի եւ իր վարդապետությանը։ Քանի որ երբ որ ինքը մտիկա, հառուցյալը մտիկա ինձ հառություն առնել դալ, եւ ես պետք է պատրաստվեմ ամեն բանի առաջ։ Չեմ թողնի, որ այս աշխարը ինձ հոս բահելու միտքը զարգացնե ինձ իմ մեջ։ Մեմնայեցեք, շատ կգնանք խոսիլա, մեր մնացեք ձեր մտքի մեջ, որչապ քանի ժամ կմտածեք ձեր այստեղի ցանկին համար։ Քանի ժամ կմտածենք մեր այստեղի ցանկին համար, վաղ ինչ պիտի ուտենք, ինչ պիտի քնենք, ինչպես պիտի առնենք, եկավ չրավ, ինքան անցավ, ես անանգս եմ,
լավ վղավ, խոսկեր, խոսկեր, վեր կլուխին մեջ խոսկեր գան, խոսկեր գան, տրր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 ր
գիտանք։ Մենք պիտանցնենք Աստծուն։ Անաբատմն է, որ ու մեջ նստեր ենք, որ ու մեջ են պիտի քալենք եւ անդեն դուրս բերենք։ Քանի որ ծիրոջ կամքը այդ է իր հավատացողներուն։ Միակ քլուխնից մեջ նյութը թեման, որ թույլ գուտա Սուրբ Հոգին մեզ լեցնելու, գիտեք ինչ է։ Մի քանի շաբաթ առաջ քարոզեցի խաչը, իսկ երկրորդը բարապ կերեզմանը, որ այսօր ցեզի գսեմ։ Այս երկու նյութերը, եթե դու, ես գնանք եւ անտատար անոր մասին մտածենք եւ այդ նյութով մեր քլուխը լեցնենք, Սուրբ Հոգին անչափ մեզի պիտի լեցնի, անչափ գրակ պիտի ունենանք, որ բոլորովին պիտի հասնենք այն բարապ կերեզման, եթե Քրիստոս բարապ կերեզմանը այսօր իր կերեզմանը բարապ է, իմ կերեզմանը ցալ բարապ պիտի լա։ Հալելույա։ Իմ կերեզմանից վրա իքալով ինձ մի լակ, ես այդտեղ չեմ։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Եվ որ գսեմ ես ինձ համար չի խոսքս, ան որ Քրիստոսի կպատկանի։ Ամեն։ Մենք այդ է մեր հույսը։ Ամեն։ Երբեմն գկրե հոս կհանք չի ասին չէ։ Իմ կերեզմանից վրա մի կրեք հոս կհանք չի։ Ես հոս հանքելու դեղ չունիմ։ Հոս դերեն քնած վերջապես գրեցեք։ Հա, վերջապես մեծ գրեցեք, որ վերջապես քնած ասմարտը։ Իր ուզած եղավ։ Հիմա ուրիշները կարծեն, որ ես չարությունների, ալ մամեմարտ ուրախ է, որ ես կացի։ Հա, բայց հասկացաք, վերջապես։ Գադարվեցավ։ Հիսուսի խոսքը եղավ, գադարվեցավ։ Օ, հալելույա։ Մենք Պիտեր տանգ այն դեղը, որ դերը մեզ համար պատրաստեց, Քանանու երկիրը մեր առջևդ է։ Մի քիչ ունինք դժվարություններ, մի քիչ փոշի մեջ են պիտի կալենք, մի քիչ արևը քլուխից պիտի զառնի, մի քիչ խնդիրներ բինանք, բայց հոգիներ դերը քեզի հետ է։ Ամեն։ Եվ ես կհավատամ այդ խոսքին, որ Հիսուս գսե, ես քեզի հետ եմ աշխարհից միջև վերջ, իր միտքը հետևյալներ, անաբատ քալողներուն հետն եմ։ Երբ որ գարտանք, հիմա գրնամ մեծ սորդողությունն էլ այս միտքով, երբ որ գարտանք հայտնության քիրքը 13-րդ գլուխը, գծծնե որ եկեղեցին անաբադին մեջն է։ Եվ Աստված այնտեղ են գազադե իրեն։ Զորավոր փամանը անիգա։ Մենք անաբադի մեջ ենք։ Ամեն։ Հալելույա։ Լավ երես ածես։ Եկեք մենք մաղոթենք։ Օ, շնորհակալ եմ Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք Ձեր այս խոսքերուն համար, որ դու դվիր ինձի, որ դու դվիր մեզի այն խոսքերը, ով Ձեր, որ դու նշեցիր մեր հոգիներուն, որ մենք բարձ այստեղ անցողական մարդ ենք այս մեր ճանապարհության մեջ, Սուրբ Հոգիով գրես առաջնորդել, որ մենք գնանք դեպի առաջ եւ հասնենք մեր վերջագետին, մեր հարությանը։ Թող այստեղ ով դեր ամեն մեկս, որ գանք, հասկանանք, որ հարությունը գլա միայն անոնց համար, որ գպատկանի ինքեզի։ Ուրեմն արի իմ սիրտս, իմ միտքս, իմ հոգիս, իմ էությունս, եւ քեզ պատկանի մեն։ Գործածե ինձ այսօր վաղը եւ երբ ուզես, որ ես լամ քեզի հաջելի անձնավորություն եւ այն խաչին վրա տապած արմիտ զորությունը, այդ անեցքեն, որ ինձ ազատեցիր, ես մնամ այդ օրդնության մեջ, որ օրմա եսալ քեզի հետևելով հարություն դառնեմ։ Ուրեմն մի թող դեր, որ իմ աղոտներս ըլլան միայն այս աշխարհի բաներուն համար։ Մի թող դեր, որ իմ մտահոգություններս ըլլան միայն այս աշխարհի բաներու համար, քանի որ եթե միայն այս բաներով մենք կսպաղվենք քո հետ, մենք իսկապես ամենն խեղճագնենք։ Դուր որ մեր հոգին անչափ լեցվի մեր հարության ինքնությունով, որ մենք կարենանք այս աշխարհին մեջ կարենանք հաղթություն ապրել, անաբադին մեջ, գիտնալով, որ մենք այդ անաբադին մեջն ենք, որ հաղթությունը պիտի ապրենք։ Դերը քեզ օրդնեի սիրելի աղբայրս եւ քույրս, եւ իր Սուրբ Հոգիով քեզ ցույց տա, որ կյանքդ ճամփորդություն մնե։ Եւ խնդրե ծիրոջ մեսելով, Դեր մի թող այս աշխարհի երկրորդական բաները ինձ խլեք ու սերեց։
ինձ քողնա քեզ մե։ Քեզի գվստահինք մեր այսօրը, մեր վաղը, մեր միսորը եւ մեր հավիտենականությունը։ Փառավորվես, հալելույա։ Ամեն։